Բարձր Հայաստան Հանրապետության մեծարգող նախագահ արգել գործընկերներ, այսօր մենք հրավիրել ենք շինարարության ոլորտի ներկայացուցիչներին, շինարարության ոլորտի խոշոր ընկերությունների ներկայացուցիչներին։ Իհարկե բոլորովին վերջերս մենք հանդիպել ենք շինարարի օրվա առիթով, ի վստահության բավական բովանդակային քննարկում այնտեղ էլ ունեցանք, բայց այդ հանդիպումից հետո դրանից առաջ տեղ ունեցած մի շարք քննարկումների ընթացքում բարձրաձայնված հարցերի եւ մտահոգությունների մասին է ես ուզում խոսենք, նաեւ ձեր տեսակետներ լսենք։ Իսկ հարցը հետեւյալի մասին է. Դուք տեղակեք, որ ըստ էության հիմա մենք բավականին մեծ ծավալների պետական շինարարություն ենք իրականացնում, եւ այդ շինարարական հրապարակներ այցելելիս ես արձանագրում եմ, որ ըստ էության մենք ունենք պլանավորված ժամկետների խախտումներ, երբեմն որակական խնդիրների հետ ենք առնչվում և շինարարության ոլորտում, և ճանապարհաշինության ոլորտում, և ընդ որում սա դեռ այն պայմաններում, որ եթե անկեղծ ասենք, մեր երկրում գործող շինարարական նորմերը այնպես չի, որ համապատասխանում են բոլոր ժամանակակից չափանիշներին, և մենք ի սկզբանե նաև մտածել ենք և մտածում ենք, որ մենք պետք է գնանք ստանդարտների բարձրացման ճանապարհով, բայց մյուս կողմից հասկանում ենք, որ դա մենք չենք կարող մի օրում անել, որովհետև եթե մի օրում դա փորձենք անել, ընդհանրապես ամեն ինչ կկանգնի, բայց իրականում սա իհարկե մտահոգության առաջին հատվածն է, բայց ոչ ամբողջականը։ Մենք այսօր պլանավորել ենք և ձեռնմուխ ենք լինում ավելի խոշորամասշտաբ ծրագրերի։ Տեղակեք, որ մենք իրականացնում ենք 300 դպրոց 500 մանկապարտեզի ծրագիրը, հիմա վերջին այսպես մեծ փաթեթը, որը ստեղծել ենք 180 դպրոցների վերաբերյալ, իրանց նախահաշվային արժեքը 180 դպրոցները 380 միլիարդ դրամ, այսինքն 1 միլիարդ դոլարի մասին է խոսքը, որը միջնաժամկետ ծախսերի ծրագրում նախատեսված է, այսինքն այս ծախսը արդեն բյուջետավորված է։ Ես իհարկե էլի կարող ենք, հիմա մենք սկսում ենք ուրիշ բան, մարզական կենտրոնների ձևավորումը մարզերը, որտեղ ուզում ենք, որ բոլոր տեղեր լողավազաններով մարզադպրոցներ լինեն, ֆիտնես կենտրոններ եւ այլն։ Տեղակեք, որ նաեւ գործնական փուլ է մտնում առնվազն երկու հատվածում հյուսիս հարավ ավտոճանապարհի շինարարությունը, որը իհարկե միջազգային մրցույթներով է իրականացվում, բայց մյուս կողմից հասկանալի է, որ հաղթող ընկերությունները նաև համագործակցելու են տեղական ընկերությունների հետ։ Առաջիկայում մենք ընդհուպ մոտենում ենք ակադեմիական քաղաքի շինարարության ծրագրին, որ նույնպես ահռելի ծրագիր է, ամեն տարի մեր օրակարգում է 500 կիլոմետր ավտոճանապարհների կառուցումը, սուբվենցիոն ծրագրեր են իրականացնում, որոնց առյուծի բաժինը էլի շինարարության ոլորտին է վերաբերվում։ Առաջիկայում մենք պլանավորում ենք մետրոյի Աջափնյակ կայարանի շինարարությունը իրականացնել, նաև հանրապետությունում մի քանի կարևոր թունելներ են կառուցվելու, նաև բացի հյուսիս հարավ ավտոճանապարհի համար անհրաժեշտ մի քանի թունելները և կամուրջները։ Մենք այսօր շատ մեծ ծավալներով ձեռնմուխ ենք եղել հանրապետությունում կամուրջների նորոգմանը, գործող թունելների արդիականացմանը, խոսքը մասնավորապես Ծովագյուղի թունելի մասին է, Սպիտակի թունելի մասին է, Ստեփանավանի թունելի մասին է, 50 բժշկական կենտրոնների շինարարության ծրագիրն է ընթացքի մեջ, և էլի կապիտալ ծրագրեր կան։ Իրականում հիմա մենք քննարկում ենք Հայաստանում արդարադատության թաղամաս ունենալու գաղափարը, կառավարման թաղամաս ունենալու գաղափարը, այսինքն ես երբ որ դիտարկում եմ մեր ռազմավարական ծրագրերը, տեսնում եմ, որ մեր շինարարական պետական կապիտալ ներդրումների հատվածում մենք շատ մեծածավալ ծրագրեր ենք իրականացնում։ առաջիկայում ջրային ոլորտում է հսկայական ներդրումների անհրաժեշտություն կա, և մենք պլանավորում ենք այդ ներդրումները իրականացնել, բայց երբ որ մենք բնականաբար, երբ որ կառավարությունում այս հարցերը քննարկում ենք, առաջինը կենտրոնանում ենք մեր անելիքի վրա, թե ինչպես այդ
փաթեթները, նախագծերը պատրաստենք, ինչպես այդ նախագծերը դնենք հոսքագծերի վրա, որպեսզի դրանք արդեն ներկայացվեն մրցույթների, ընկերությունները մասնակցեն, բայց քանի մոտենում ենք այս փուլի ավարտին, մեզ համար մտահոգություն է առաջանում, որը հետևյալն է. Իսկ արդյոք Հայաստանի Հանրապետությունում այս պահին գոյություն ունեցող շինարարական ներուժը, այսինքն շինարարական ընկերությունները կարողանալու են այդ մրցույթներին պատշաճ մասնակցություն ունենալ և հետո այդ ծրագրերը իրականացնել պատշաճ ժամկետներում և պատշաճ որակով, որովհետև նաև մենք որոշակի, իհարկե այստեղ միայն քաղաքական պատասխանատվության խնդիրը չէ, մենք ուզում ենք, որ այդ ծրագրերը լինեն, իրականացվեն առնվազն ժամկետներում, իրականացվեն պատշաճ մակարդակով, որպեսզի այդ պետության կողմից, կառավարության կողմից իրականացվող կապիտալ ներդրումները առավել արդյունավետ լինեն, և անկեղծ ասած ես կուզենայի այսօր մենք աշխատանքային միջավայրում քննարկենք այս հարցը։ Դուք ինչ եք մտածում, մենք այնուամենայնիվ ինչ ճանապարհով գնանք։ Իմիջիայլոց ասեմ, մենք շատ վաղուցվանից կամ 2020 թվականից առնվազն, եթե հիշողությունս ինձ չի դավաճանում, մենք նաև որոշակի քայլեր ենք ձեռնարկել, որպեսզի այդ թվում շինարարական ընկերությունները տեխնիկական հագեցվածության հարցերը լուծեն տնտեսական արդիականացման ծրագրի շրջանակներում, որը այդպես աշխատանքային լեզվով ասում ենք լիզինգի ծրագիր, մենք նաև նկատի ենք ունեցել և հույս ենք ունեցել, որ շինարարական ընկերությունը նոր տեխնիկաներ ձեռք կբերեն, նոր արդիական միջոցներ և այլն, և այդպես շարունակ, և մենք տեսնում ենք, որ այդ պրոցեսը կա, մենք բյուջետային հաշվետվություններն էլ միջազգայինս ասեմ վիզուալը, երբ որ մենք շինհրապարակներում կամ հանրապետության փողոցներում տեսնում ենք բեռնատարներ, այնպիսի կարգի բեռնատարներ, որ նախկինում Հայաստանում չենք տեսել, շինարարական տեխնիկա և այլն, և այսպես շարունակ։ Բայց այնուամենայնիվ ես հարցը ծագում է, և ես մտածեցի, որ երևի ճիշտ կլինի այսպես աշխատանքային մտնորդում իսկապես չասցի թեմայի հետ կապ չունեցավ, բայց թեմայի վրա ուղիղ ազդող ամենամեծ գործոնը ահռելի ծավալների բնականաշինություն, որը իհարկե պետությունը ուղիղ մասնակցություն չունի, բայց շինարարական ընկերություններն են դրանով զբաղված։ Մենք տեսնում ենք, որ առանց այն էլ շինարարական շատ ընկերություններ իրենց հնարավորությունների եզրագծին են աշխատում, որպեսզի նաև մասնավոր հատվածում միջալոց ասեմ, ճիշտ է, պետությունը, կառավարությունը ուղղակի մասնակցություն ունի եկամտային հարկի վերադարձի գոտիավորման քաղաքականության տեսքով, բնականաշինությունն էլ մենք շատ կարևոր ենք համարում, որովհետև ակնհայտ է, որ մեր բնակֆոնդի ահռելի հատվածը, եթե տենց ինքը վերափոխման կարիք ունի, այսինքն մաշված է մեր հանրապետության ըստեյության ամբողջ բնակֆոնդը, Երևան մայրաքաղաքի բնակֆոնդը, և նկատի ունեմ, մենք բնականաշինության ոլորտում տեղի ունեցող փոփոխություններն էլ ենք շատ էլի պետական նշանակության ծրագիր ենք համարում, որտեղ շատ քննարկումներ են եղել, թե ինչքանով ենք մենք ճիշտ վարվում, որ եկամտային հարկի այդ վերադարձի ծավալները անընդհատ մեծացնում ենք, որը շատ մեծ բեռաբյուջե է համար։ Տարեկան անցած տարի 35 միլիարդ ընդհանուր առմամբ մենք գումար ենք վերադարձվել, բայց ես ուզում եմ, որ դուք իմանաք, որ դա էլ գիտակցված մոտեցում է, որովհետև մենք տեսնում ենք, որ մեր բնակֆոնդը պետք է թարմացվի, առանց դրա հնարավոր չի, որովհետև մենք պրոբլեմներ կունենանք, և մեր հաշվարկներով ես ուզում եմ ասել, որ քննարկում մենք ունեցել ենք, մեր հաշվարկներով մեզ անհրաժեշտ է մոտավորապես 15-20 տարվա ընթացքում մեր ամբողջ բնակֆոնդը թարմացնել, որպեսզի ոչ միայն վթարային, այլև մաշվածություն ունեցող բնակարանային ֆոնդ չունենանք։ Այդ առումով իհարկե Երևանում, նաև Հանրապետությունում, Երևանից կսկսենք դա, նաև վթարային շենքերը նոր շենքերով փոխարինելու էլի շատ մեծ լայնածավալ ծրագիրն է մեկնարկելու առաջիկայում, և ես կուզեի ձեզ լսել իսկապես անկեղծ, որովհետև դուք ներսից ավելի լավ եք տեսնում, շատ իհարկե կառավարության տեսակետից շատ հարցեր կան, երևում է, բայց ես կուզենայի մի հատ ներսից ձեր հայացքը գիսեք մեզ հետ, որպեսզի մենք էլ մեր պլանավորումների քաղաքականությունների մեջ հասկանանք, թե հայաստանյան ընկերությունների վրա պետք է հույս դնենք X%-ով, Y%-ով պետք է գնանք օտարերկրյա գործընկերների հետ խոսենք, տեսնենք, ով ինչ հետաքրություն կարող է ցուցաբերել, կամ ինչ պետք է անենք,
օտարերկրյա աշխինարական ընկերություն Հայաստանի Հանրապետություն ներգրավելու համար։ Իհարկե մեր լավագույն ցանկությունն է նա, որ Հայաստանյան շինարական ընկերությունները, ինչպես մեր հանդիպման օրացի, շատ կարևոր է, այստեղից է ծագել այդ հարցը, որ մենք կարծում ենք, որ պետք է փորձենք այնպես անել, որ Հայաստան շինարությունը դառնա ինդուստրիա, ոչ թե առանձին վերծրած կազմակերպությունների, առանձին թեկուզ մեծ մասշտաբի, փոքր մասշտաբի, բայց ինքը ինդուստրիալ ցիկլ պետք է լինի, որտեղ շատ ընդհանրակարգեր, արագություններ, որակներ բոլորովին այդ մակարդակի վրա կլինեն։ Այս հարցերի շուրջ կուզենայի լսել ձեր տեսակետները, կարծիքները և կուզենայի, որ բաց քննարկում ուներ, որովհետև իսկապես այս քննարկումից մեր հետևությունները բավական կարևոր են լինելու։